Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ պաշտոնական այցով Չեխիայի Հանրապետությունում է։ Այցի առաջին օրը Նիկոլ Փաշինյանը հանդիպեց Չեխիայի վարչապետ Պետր Ֆիալայի հետ։ Առանձնազրույցի ընթացքում կողմերն արձանագրեցին տարբեր ոլորտներում երկկողմ հարաբերությունների խորացման հնարավորությունը, անդրադարձան նաև անվտանգային խնդիրներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին Պետր Ֆիալան դիմավորեց Կրամարովա ընդունելությունների տանը, որտեղ բարձրացվել են Հայաստանի և Չեխիայի դրոշները։ Պաշտոնական արարողությանը հնչեցին երկու երկրների պետական օր ներքերը։ Մինչև առանձնազրույցը Նիկոլ Փաշինյանն ու Պետր Ֆիալան կարճ զրույց ունեցան ընդունելությունների տան պատշգամբում։ Վարչապետների զրույցին հաջորդեց համատեղ մամուլի ասուլիսը, ստորագրվեց դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին նվիրված հռչակագիրը։ Չեխիայի վարչապետն ընդգծեց, մտահոգված են Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակով, որի պատճառը Լաչինի միջանցքի շրջափակումն է։ Ապելեց, պետք է բոլոր քայլերը ձեռնարկվեն խաղաղության հասնելու համար։ Ինչ վերաբերում է տարածքային ամբողջականության ու Ադրբեջանի և Հայաստանի միջև քննարկումներին, մենք կարևոր ենք համարում հանգամանքը, որ կնքվի խաղաղության պայմանագիր, որն ընդունելի կլինի բոլոր կողմերի համար։ Վարչապետի հետ զրույցում հասկացա, որ Հայաստանը հետաքրքրված է խաղաղությունն ու կայունությունը տարածաշրջանում ամրապնդելու հեռանկարով։ Եվ Հայաստանը շատ է հետաքրքրված, որ տևական լուծում գտնվի։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, Ադրբեջանը շարունակում է ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունը, դրանով խախտում նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության դրույթները, իսկ Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելով չի կատարում նաև ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Նիկոլ Փաշինյանը կարևորեց Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը։ Մենք կարծում ենք, որ միջազգային հանրությունը պետք է իրավիճակի հստակ և հասցեական գնահատական տա, մանավանդ որ մեր գնահատմամբ Ադրբեջանի վեր նշված գործողությունները Լեռնային Ղարաբաղում հայերի էթնիկ զտումներ իրականացնելու նախապատրաստություններ են։ Այս համատեքստում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք խմբի առաքումը համարում ենք անհրաժեշտ։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ ընդգծել, որ ի հեճուկս բոլոր դժվարությունների Հայաստանի կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգը։ Մենք կարծում ենք, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում այլ ընտրանք չունի և ոչ միայն նպատակ է, այլև միջոց ժողովուրդների և պետությունների հարաբերությունների կարգավորման և հետագա զարգացման համար։ Մենք լիարժեք ներգրավված ենք Ադրբեջանի հետ բանակցային գործընթացում և առաջիկայում էլ ներգրավված կմնանք, տրամադրված լինելով արդյունքներ գրանցել և ոչ թե բանակցել բանակցելու համար։ Այս նպատակին հասնելու համար մենք հույս ունենք, որ Ադրբեջանը կհրաժարվի ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունից, և ակնկալում ենք, որ միջազգային հանրությունը նույնպես Ադրբեջանի նողված նման ուղերձով հանդես կգա։ Չեխիայի վարչապետը հիշեցրեց նախորդ տարի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հանդիպումը։ Չեխիայի մայրաքաղաքը դարձավ այն վայրերից մեկը, որտեղ փորձ է արվել քայլ առաջ կատարել հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Պետր Ֆիալան հավելեց, 7 չեխ փորձագետներ էլ ներգրավված են Հայաստանի և Ադրբեջանի սահմանին Եվրոպական միության քաղաքացիական առաքելության կազմում։ Մենք պատրաստ ենք մասնակցել համանման աշխատանքներին, որոնք կնպաստեն լարվածության թոթափմանը և թույլ կտան հասնել տևական խաղաղության խաղաղ լուծման։ Վարչապետ Փաշինյանն ինձ մանրամասնորեն տեղեկացրեց, ինչպես են ընթանում բանակցությունները։ Ես յուրահատուկ հնարավորություն ունեմ այդ տեղեկությունները փոխանցել իմ եվրոպացի գործընկերներին։ Դրա հիման վրա կարող ենք քննարկել, թե ինչպես կարող է Եվրամիությունը նպաստել տևական խաղաղության հաստատմանը։ Վարչապետներն անդրադարձան նաև Հայաստանի և Չեխիայի միջև տարբեր ոլորտներում հարաբերությունների խորացմանը։ Նիկոլ Փաշինյանը նշեց, Պրահայում կկայանա հայ-չեխական միջկառավարական 6-րդ նիստը, որի շրջանակում նաև գործարար համաժողով կանցկացվի։ Եվրամիության շուկա մուտ գործելու հետ կապված կան և քաղաքական, և տնտեսական, և այլ խնդիրներ։ Կարևոր է, որ մենք մեր արտադրության և արտադրանքի ստանդարտները, որակի ստանդարտները շարունակաբար բարձրացնելու ուղղությամբ աշխատենք, չնայած հիմա էլ կարող ենք արձանագրել, որ կան արտադրանքներ, որոնք արդեն իսկ այսօր իրենց ստանդարտներով կարող են մրցունակ լինել շուկայում Չեխիայի։ Մենք տեսնում ենք մեր գործակցությունը խորացնելու լրացուցիչ հնարավորություններ տնտեսության ոլորտում, գիտության, հետազոտությունների և կրթության բնագավառներում։ Ուրախ ենք տեսնել, որ մեր գործակցությունն ավիացիայի ոլորտում շարունակում է խորանալ։ Կա ծրագիր, հնարավոր է, որ արտադրվեն փոքր օդանավեր Ստեփանավան քաղաքում։ Օրվա ավարտին Նիկոլ Փաշինյանը մասնակցում է Ցեվրո ինստիտուտի Պրահայի Ադրատլանտյան հարաբերությունների կենտրոնում կազմակերպված հանդիպում քննարկմանը։
Մայիսի 5-ին վարչապետը Չեխիայում հանդիպում կունենա Սենատի նախագահի եւ հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Նորայր Շողիկյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր, Պրահա։